Copenhagenis depi Cancun, Hayastana klimai popohutyan konventsiayi 16-erort nstashrjani nakhoryakin temayov kazmakerpats gitajogovi himnakan arantsk'e Copenhagenian hamazaynagri meknabanutyunern u hetaga anelikneren en. Բոլորդ ական այդ տեսնում եք կլիմայի փոփոխության ասեն երևույթները մեր Հայաստանում էլ աս տարի թե ձմեռը թե գարնան էս երևույթները եւ ուզում ենք հարցու պատասխանի միջոցով բացահայտել թե ինչպես մենք կարող ենք ակտիվորեն ասենք համագործակցել մենք պատրաստ ենք նաեւ մարզերում կազմակերպել նմանատիպ ասենք տեղեկատվական միջոցառումներ եւ մշակել ինչ որ ընդհանուր գործընթացներ կլիմայի փոփոխության մեղման ուղղված Գիտաժողովին մասնակցում էին ոլորտի մի շարք պետական ու ոչ պետական կազմակերպություններ, ներկայացուցիչներ մարզերից։ Քննարկմանը ներկա ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի ղեկավարի տեղակալ Կարել Հովստրան նշում է, որ գլոբալ տակացումը ցավոք անխուսափելի խնդիր է, որի հետ բախվում են ինչպես գերտերությունները, այնպես էլ փոքր երկրները։ Ըստ նրա, այն որ Հայաստանը շահագրգիր է երևույթի դեմ պայքար ծավալել ու դրանով միանալ համաշխարհային հանրությանը արդեն շատ կարևոր է։ Հայաստանը փոքր երկիր է, ինքնուրույն չի կարող կլիմայական փոփոխությունների դեմ միջոցներ ձեռնարկել, բայց կարող է ներգրաված լինել այդ գործընթացին։ Հենց դա է մեր այստեղ հավաքվելու հիմնական առիթը՝ քննարկել, բանավիճել, ուսումնասիրել արդեն գոյություն ունեցող պրակտիկան և համատեղ ջանքերով շարժվել խնդիրների լուծման ուղղությամբ։ Գիտաժողովի ուղղություններից մեկն էլ կլիմայական փոփոխությունների բացասական ազդեցության հնարավոր հետևանքները մեղմելուն միտված քայլեր ձեռնարկելն է։ Օրինակ՝ գյուղատնտեսության ոլորտում ինչպես նվազեցնել կորուստները կարկտարությունից, ցրտարությունից, ինչպիսի պաշտպանիչ մեխանիզմներ մշակել եւ այլն։ Միջոցառման ընթացքում կայանալու էր նաեւ դեպի Կոպենհագեն գիտաժողովի նյութերի ժողովածուի շնորհանդեսը։